քաղաքական իրավական գնահատական տրվել այն ինչ որ կատարվում է, ես փորձեմ մի փոքր ռազմական տեսանկյունից գնահատել, քանզի այն ինչ որ այսօր կատարվում է Բերձորի կամ Լաչին կոչվածի միջանցքում, ինքը ռազմական հատուկ օպերացիա է, շրջափակումները պատերազմի էլեմենտ են, պատերազմը չի ավարտվել, ընդամենը պատերազմ վարելու ձևերն են փոխվել, պատերազմի ավարտից հետո ադրբեջանական կողմը լրջագույն կորուստներ ունեցավ և անձնակազմի և մասնագետ զինվորականների, լինի դա շարքային անձնակազմ, թե սպայական և զինտեխնիկայի, երկու տարի Ադրբեջանը իր կորուստները համալրում էր և մեկ ցուցիչ կա, որքանով է քո կորուստներ ունեցած բանակը պատրաստվում հաջորդ ճակատամարտին, քանզի պատերազմը չի ավարտվել, դա նվազագույնը զորավարժությունների թվականակն է, որտեղ եթե դու զորակոչում ես անձնակազմ, գտնում ես տեխնիկա, պատրաստում, վերապատրաստում ես նոր մասնագետների, ապա զորավարժություններով ստուգվում քո բանակի մարտունակության մի չափանիշ, ասենք մարտական պատրաստություն։ Եթե համատում ենք Ադրբեջանի բանակի և Հայաստանի զորավարժությունների թվականակի միմյանց հետ, ապա անգամ չափելեր չէ, այսինքն Ադրբեջանը Թուրքիայի օժանդակությամբ և կուրացիայով պատրաստում է պատերազմի հաջորդ ճակատամարտին։ Ինչ անում Հայաստանը, բացարձակապես կորուստներից հետո համալրում չկա, ես սա վստահաբար եմ ասում, քանզի այդ սահմանում նաև մեր հարազատներն են, մեր եղբայրներն են, մեր ընկերներն են ծառայում և մենք իրավիճակը հրաշալի տիրապետում ենք, ճիշտ դրա մասին հրապարակային չունք բարձրաձայնում, հաշառները, որ մեզ նաև և առաջին հերթին մեր թշնամին է լսում, բայց իրականությունը այն է, որ մեր բանակը անպատրաստ է, հիմա 18 թվականի մայիսին իշխանության բռնազավթումով դրվեց մի գործընթաց, որով մեր երկիրը և մեր բանակը պատրաստում էր պարտության, տասնյակ չափորոշիչներ կար, ըստ որի սխալ կադրային քաղաքականություն, սա ամենակարևորներից մեկն էր, բարոյական ցածր վիճակ, որտեղ ժողովրդի մեջ տարբեր բաժաններ, տարբեր գծեր առաջացրեցին և դրանով իսկ բանակը մեր հասարակության մի էլեմենտն է, այսպես ասենք, և այդ հակասությունները, լարումները բնականաբար ուզենք թե չուզենք տեղափոխում էր նաև բանակ, անձնակազմի մոտեցքին, բանակի մարտական ոգին փորձեցին գցել, ռեզերվային 6 գնդեր, որոնք որ պատերազմի ժամանակ ցանկացած պահին կարող էին օժանդակություն ցուցաբերել կամ պաշտպանողական կամ հակահարձակողական գործողություններին, այդ գնդերը լուծարվեցին և ինքնին մեր բանակը բերվեց մի վիճակի, որը շատ ավելի թույլ է և իր մարտունակությամբ և անձնակազմի մարտական ոգով և զինվածությամբ, քան մինչ այդ էր, հիմա ինչ է կատարում, հիմա ևս մեր երկիրը բերում են պարտության հաջորդ փուլին և այդ փուլի գործընթացը գործնականում սկսել է Լաչինի միջանցքի փակումով, սա սկիզբն է դեռ, գնահատականներ կարող ենք տալ, բայց ես ուզում եմ խոսքս ավարտել, ինչ պետք է անել, իսկապես այդ միջազգային հանրություն կոչվածը, հա, Եվրամիության տարբեր երկրներ, ՆԱՏՕ-ի անդամ երկրներ, յուրաքանչյուրի շահն է սպասարկում և այդ շահերի համատեքստում մեր շահերը, Հայաստանի Արցախի շահերը ուղղակիորեն հակադրվում են այդ իմ նշած երկրների պետական շահերին, ինչ պետք է անել, Արցախի իշխանությունները այսօր հնարավորություն ունեն և իրենց է մեծ հաշվով վերապահված այս իրավիճակը շտկելու համար ստեղծել համարժեք կառույցներ, հակարակորդը պատերազմը ինքը ինստիտուտների մրցակցություն է, Արցախում այդ ինստիտուտները կան, թույլ
կորուսներով, բայց այդ ինստիտուտները կան։ Ուղղակի պետք է համարժեք ձևով գնահատել, որ ինչ ինստիտուտներ ուժեղացվեն, ինչ նոր օղակներ ստեղծեն, ասենք արագ արձագանքման շտաբ, որը այս տարբերակը վաղուց պետք է հաշվարկեր, եթե ադրբեջանցները այնուամենայնիվ ճանապարհ են փակում հայկական կողմի Արցախի, պատասխանը որն է լինելու, լուծում կար, իհարկե կար, դա ինձ առաջին օրը կարող էր թեման փակվել և գործընթաց չէր գնա։ Ինչու չարվեց, կարծում սա առաջնորդին Արցախի իշխանությունների բաստողում է, Հայաստանի օրվա իշխանությունների մասին ես չեմ խոսում, իրենք այսպես լծկան եզրի նման Ադրբեջանի Թուրքիայի հետ նույն գործն են անում։ Եվ հետեւաբար Արցախի իշխանությունների պատասխանատվության տիրույթում է իրավիճակը շտկելու։ Այն օղակները, այն անհրաժեշտ օղակները, որ պետք են պատերազմական այս վիճակի, այս մարտավարությամբ հակադրվել Ադրբեջանի և Թուրքիային, այդ օղակները կամ չկան, կամ թույլ են։ Ռեսուրս մարդկային մասնագիտական կա և Հայաստանի Հանրապետությունում և արդ երկրում։ Ուղղակի պետք է, որպեսզի Արցախի իշխանությունները ևս գնահատեն, որ այն ինչ կատարվում է Լաչինի միջանցքում, սա ունենալու է շարունակություն, մի քանի թիրախներ են, ուրեմն ճանապարհը փակելուց Ադրբեջանը դրել, իսկ վերջնարդյունքում ռազմական ագրեսիան է, եթե պահ կա, ուստի և Արցախի իշխանությունները ուղղակի տոտալ մոբիլիզացիա դարան և ներսում և այն ռեսուրսները, որոնք Արցախի սահմաններից դուրս են։ Մենք այդ ուժանդակությունը, այդ պոտենցիալը ունենք, Հայաստանում կա։ Կան մասնագետներ, ճանապարհ անցած մարդիկ, խոսքս առաջնորդին զինվորականների մասին է։ Մենք հսկայական բազա ունենք և այդ բազայից Արցախի իշխանությունները պարտավոր են օգտվել։ 30,000 զորացրված սպակա, այս սպաների մեծ մասը բարձրագույն կրթությամբ, մարտական փորձով և տարբեր կառույցներում բավական լուրջ պաշտոններ զբաղեցած նախկինում սպաներ են, այդ պոտենցիալը պետք է օգտագործի։ Իսկ այդ խնդիրը պետք է դնի Արցախի իշխանությունները, այսինքն իրենց համար մարդկային մասնագիտական ռեսուրսը կա։ Հաջորդը զինական առումով, ես կարծում եմ, որ նույնիսկ այդ վիճակում, անգամ տեսականորեն եմ ասում, շրջափակված վիճակում կարելի է փայլուն կերպով ինքնապաշտպանությունը կազմակերպել, փայլուն կերպով, բայց խնդիր պետք է դրվի, այսինքն Արցախի իշխանությունները պետք է գնահատեն, որ վիճակը այսպիսին է, օր հասական է, այսինքն վատարագույն սցենարով լուծումները պետք է տան, իսկ վատարագույն սցենարը ռազմական ագրեսիան է։ Եվ այստեղ և քաղաքական դաշտը, և հասարակական, և փորձագիտական, մենք մեր հնարավորությունների սահմաններում առավելագույն պետք է օժանդակենք, կոչում անում Արցախի իշխանություններին, գիտեմ, որ այս քննարկումը նաև հասանելի կլինի մեր գնահատականները Արցախի իշխանությունները, կոչում անում իրենց մոտ անհրաժեշտ բոլոր այն օղակները, որոնք որ բացակայում են պատերազմի այս մարտավարությանը դիմագրավելու համար, որպեսզի իրենց մոտ խնդիր դրվի և այդ մասնագետներին, եթե ճանապարհ բացվում է, բացելուց հետո անհրաժեշտության դեպքում տեղում է օղակները ստեղծեն, եթե անգամ եթե փակ է, ապա մենք մեր խորհուրդներով, նվազագույնը խորհուրդներով կարող ենք կազմակերպել Արցախում համարժեք ինքնապաշտպանություն։ Ավելին ասեմ, այնպես չի, որ Ադրբեջանը նույնիսկ Արցախի հետ համատած այսպես գերհզոր կամ ուժեղ վիճակում է, Ադրբեջան ունի շատ խոցելի տեղեր, այսինքն Ադրբեջանի պատասխաններ ոչ միայն սիմետրիկ պատասխաններ դիտրվեն, այլև ասիմետրիկ, իսկ այդ ռեսուրսը Արցախում ապրող մեր հայրենակիցները, որոնք ամենամեծ և ամենաբարձր մոտիվացված ժողովուրդն են, որտեղ իրենց լինել չլինելու ֆիզիկական գոյության խնդիրն ադրված, և Արցախը ևս կարող է ասիմետրիկ պատասխաններ տալ հենց նույն Ադրբեջանին, եթե խնդիրը այսպես դրվի, իսկ խնդիրը ես որքան ես եմ գնահատում, այդպես չի դրվում, ցավոք սրտի, շատ կարևոր է խնդիրը ճիշտ դնելուց, երբ որ դրվում է և կամային կենտրոն կա իդեմս իշխանությունների, սկսում են լուծումները ճանապարհները փնտրել, ճանապարհները փնտրելու ժամանակ ռեսուրսների հավաքագրում է գնում, այսինքն զորակոչ, հայությունը այդ ռեսուրս ունի, Հայաստանի քաղաքացիները, Ռուսաստանի դարձում ապրող մեր հայրենակիցները, այնպես որ Ադրբեջանը մարսմոլորակի վրա այդպես միայն Արցախին հարևան պետություն չի, որպես ասում, անհրաժեշտության դեպքում նաև Արցախի իշխանությունները պատրաստ են Ադրբեջանին ասիմետրիկ պատասխաններ տալու։ Շնորհակալություն։